Партнер проекта «Мемокаст» – лучшая коллекция русских фильмов и сериалов. Более 300 тысяч фильмов в качестве HD. Первые 2 недели бесплатно. Подписывайтесь и наслаждайтесь фильмами, оставаясь дома. «Мемокаст» – фильмы для любого возраста. Հայաստանից դուրս բնակվող մեր հերենակիցների թվում քիչ չեն այն երիտասարդները, ովքեր ճանաչում են ձեր բերել և բարձր են պահում հայանը։ Նրանցից է իմ այսօրվա զրուցակիցը, Եսայի Սիմիկյան, Մոսկվայի Կրասատա գեղեցկության սրահի ռեզիդենտ, գլյանցևի ստիլիստ մրցանակաբաշխության հաղթող, 2019 թվականի տարվա իմիջմեյքեր, Ռուսաստանի ամենամոդայիկ մարդկանց թոփ 100-ում իր հաստատուն տեղը զբաղեցրած Ian Style տղամարդկանց կոսմետիկայի հիմնադիր և վերջապես նորաձևության պատմության ճանաչված մասնագետ, մոդնի պրիգավոր հեռուստանախագծի հեղինակ Ալեքսանդր Վասիլևի անձնական ոճաբան։ Եսայի Սիմիկյան։ Գլյանցևի, друзья мои, глянцевый стилист. Բարի երեկո, Եսայի, շատ հաճելի է ծանոթանալ քեզ հետ վիրտուալ տարբերակով, կարծում եմ դեռ կհասցնենք իրականում ծանոթանալ, առաջին ծանոթությունը այսպես է, չնայած շատ լսել եմ քո մասին եւ դեր ընդհանուր ընկերներին։ Նորավոճ է համարվում։ Նորավոճ, այո, սա էլ է նորավոճ համարվում։ Ես ինչքան գիտեմ, հիմա առայժմ Երևանում ես, բայց շուտով մեկնելու ես Մոսկվա նորից։ Բարի երեկո ձեզ, ես էլ սենց սկսեմ, ողջունում եմ ձեր ծրագիրը, շատ հաճելի է, որ ինձ հրավիրեցիք ձեր ծրագրին մասնակցելու, այո, ներկապահից գտնվում եմ Երևանում, ճիշտն ասած եկել է 5 օրով, բայց ստացվեց արդեն 4 և 5 ամիս։ Բոլորի մոտ էլ այդպես է այս օրերին, մարդիկ գնում են Մոսկվա, մնում են Մոսկվայում ամիսներով, Միացյալ Նահանգներում են մնում, գոնե դու շնորհակալ եղի, որ Երևանում ես մնացել 4-5 ամիս։ Դե լավ է, բախտս բերեց այնքանով, որ դստրերս պետք է մասնակցեին կոնկուրսի, ես եկա իրանց կոնկուրսը դիտելու ու տենց մնացի ստեղ։ Ահա, պարզ է, դեռ խոսենք դուստրեի մասին, տեսնենք ինչ կոնկուրս է։ Սկսենք սկզբից, որտեղից են քո արմատները եւ որտեղ ես ծնվել, ովքեր են քո ծնողները, մի փոքր ներկայացրա քո ակունքները։ Ես ծնվել եմ Երևան քաղաքում, բնակվել եմ Տիգրան Մեծ Պողոտայում։ Ասեմ, պետք է չի ասել։ Դե Երևան քաղաքում ծնողներս սովորական աշխատավոր ընտանիքից։ Քո բնակավարի հետ, մշակույթի հետ ոչ մի կապ չունեն ծնողներդ։ Իմ բնակավարի հետ ճիշտ ասած մայրս սովորել է Վարշավայում ուսումնարանում, բայց այդ գծով չի աշխատել, որովհետև չի սիրել։ Ես գիտեմ, որ դու ավարտել ես Եվրոպական համալսարանը, ունես նաև հաշվապահի կրթություն նույնպես, բայց ընտրեցիր մեկ այլ մասնագիտություն, գիտեմ, որ զբաղվել ես սպորտային պարերով, դա էլ է բավական հետաքրքիր մասնագիտություն և նույնիսկ Հայաստանի բազմակի չեմպիոն ես, ունես շատ-շատ պարգևներ, ինչի հանկարծ ընտրեցիր այս մասնագիտությունը։ Երբ որ սովորել եմ դպրոցում, 10 տարեկանից պարել եմ եվրոպական և լատինամերիկյան պարաձևերով եմ զբաղվել, պարել եմ սկզբնական շրջանում Արամ Մխոյանի մոտ, պարի վարպետ, մասնագետ, որը ժամանակին դասավանդել է մեր մանկավարժական ինստիտուտում, հետո հետագայում ստիլ պարային ակումբում Նոնա Պապաջանյանի մոտ, որի ներկադրությամբ դուստրերս են երկուսն էլ իրեն մոտ պարում, պարի հետ համընթաց այդ ժամանակահատվածում սովորել եմ նաև Եվրոպական ակադեմիայում 5 տարի, որը ավարտելուց հետո ընդունվել եմ Գյուղ ինստիտուտ, Ագրարային համալսարան, հաշվապահական հաշվառում եւ աուդիտ։ Եվ ասեմ, Եվրոպական ակադեմիայում սովորում էի որպես IT ինֆորմացիոն բիզնես մենեջմենթ,
հաջորդը արդեն հաշվապահություն, էլի մեկը մյուսից տարբեր ոլորտներ։ Բայց շատ հետաքրքիր մասնագիտություններ են երկուսն էլ, ու հանկարծակի ընտրում է ստիլիստի մասնագիտությունը, այդ ո՞նց պատահեց։ Չգիտեմ ինչի, ինձ պարելու ընթացքում ավելի շատ արդեն դուր էր գալիս ստեղծագործական այդ գեղարվեստական ոլորտը։ Ես նախընտրեցի այդ ոլորտը ավելի զարգացնել, որտեղ հետաքրքրությունը մեծ է, թե ստեղծագործությունը հագուստի նկատմամբ, թե սանրվածքների։ Այսինքն այն ժամանակվանից արդեն սանրվածքներ էի անում։ Այո, նենց էր ստացվում, երբ որ մենք մեկնում էինք քաղաքից դուրս սպորտային պարաձևերով մրցույթների, դե պետք է թե զույգի հագու կապը որոշվեր, թե պետք է սանրվածքին հետևել, այդ ժամանակվանից կարելի ասել այդ ուղով փորձում էի թեթև կարգով մասնակցությունս ցուցաբերել։ Իսկ ծնողները դեմ չէին այդ մասնագիտությունը, որ ընտրեցիր։ Ճիշտն ասած, մայրս ոչ, բայց հայրս մինչև այսօր կարելի ասել դեմ է, դե ինչպես հայկական ավանդական մեր ընտանիքներում տղան պետքա ուրիշ սպորտաձևով զբաղվի, ոչ թե պարով կամ նորաձևությամբ։ Չէ, խոսքը ստիլիստի մասին է, ինչքան գիտեմ, քո հայրը քեզ նույնիսկ ուզում էր կառավարությունում տեսնել։ Այդ ուղին էլ կար, բայց ցավոք սրտի ես չընտրեցի այդ ուղիները, հետո ստացվեց նենց, երբ որ արդեն հայրս էլ նկատում էր հաջողությունների մեջ մեծ քայլեր, նա էլ արդեն փորձեց ոգեշնչել ինձ։ Պաստորեն, կարելի ասել, որ 2009 թվականը քեզ համար ճակատագրական եղավ, երբ որ Երևանում հանդիպեցի եւ ծանոթացար Ալեքսանդր Վասիլևի հետ, եւ պաստորեն ճանապարհ բացվեց քեզ համար Մոսկվա, բայց Մոսկվան բավական բարդ քաղաք է նման մասնագիտության համար, որտեղ շատ են այնտեղ, ոնց որ ռուսերեն լավ խոսք ասում, «Не страшно было тебе вот поехать в Москву и сразу вот такой мир попасть»։ 2009 թվականին, երբ որ ես ծանոթացա Ալեքսանդր Վասիլևի հետ, կարելի ասել, այդտեղից շարունակվեց մեր ընկերական հարաբերությունները եւ սոցկայքերով շփումը մեր պահպանվեց։ Հետագայում արդեն, երբ որ ես ընտրեցի արդեն այս ոճը աշխատանքի, ես մեկնեցի Մոսկվա, երկրորդ օրը հենց հանդիպել եմ իր հետ, մեր հանդիպումը տեղի ունեցավ իր լեկցիաներից մեկի ժամանակ, եւ ինձ համար էլ սենց մի, կարելի ասել, երևի թե հայկական մտածելակերպ ունեի, ինքը ինձ մի հատ բան ասեց, «Դու այնտեղ արդեն աշխատում ես, քեզ ճանաչում են, իսկ ինչի չես ուզում ուժերդ փորձել Մոսկվայում»։ Դա ոնց որ կարելի ասել մի մեծ քայլ էր իմ ինքնասիրության համար, ես ինչի՞ չէ, իմ ուժերի վրա վստահ եմ եւ կարող եմ այստեղ էլ փորձեմ։ Իսկ ինքը հենց այդ պահին ինձ ասում է, իսկ որտեղ կուզենաս, որ փորձես քո ուժերը։ Դե որքանով որ հայտնի էր մեզ արդեն եւ ոչ միայն վարսահարդարական այս ոլորտի մարդկանց Դալորես Կանդրաշովա, Դալորեսը հայտնի ճանաչված լեգենդար մեր հայուհին, որը այսօրվա դրությամբ եւ մինչեւ դա էլ համարվում է որպես ռուսական բրենդ։ Եվ ես ասացի, ինչի՞ չէ, եթե նախասիրությունս տամ այդ ոլորտին, ցանկությունս մեծ է աշխատել նրա սալոնում, ակադեմիայում, ասեց, դե գնա, եթե դու քո հնարավորությունների վրա վստահ ես։ Ես գնացել եմ, հենց ինքը անձամբ Դալորես Կանդրաշովան ինձ ընդունել է, ես նրա հետ զրուցել եմ, հենց ինքը նայել է իմ կատարած աշխատանքը, ես դե ինչպես սովորական մասնագետը գնացել է իր մոտ հանդիպման, հենց իմ սանրներով եւ ֆենով։ Ասացի, ինչ ես ցանկանում, ինչ ես ցանկանում, որ քեզ տրամադրենք աշխատանքդ նայելու համար, ասի ինձ ոչինչ պետք չի, եւ իմ մոտ իմ սանրերից կա եւ ֆենս է մոտս։ Դե ասեց, դե ուրեմն մի վարսահարդարում կատարի ու կլատ կտակ նազվանին, ասեց կատարի տեսնենք։ Երբ որ ես այդ ու կլատկեն արեցի, ինքը շրջվեց, ասում է, կարող ես պրիչոսկա հավաքես, սանրված, ասում ինչի՞ չէ, այդտեղ ես այդ պահին ու կլատկա էի անում իրանց փող տնորենին։ Ինք այդ կինը տեղից վերկացավ, ասեց, «Нет, у меня такая хорошая укладка», говорит, «Я не хочу её испортить»։
ինքը վեր կացավ ու գնաց։ Ու այդ պահին ինձ համար մեկ էլ ենքանով հաճելի էր, որ նա նստած էր ու վերևից սալոնից իջնում էին մեզ մոտ մնացած վարսահարդարները, որոնք որ աշխատանքի էին այդ օրը դուրս եկել։ Ես չեմ մոռանա նրա հայացքը, երբ որ նա նստած ասում էր, նայեք, նայեք, իմ հայը։ Իսկ մնացածն ասում էին, մեզ տվում է, թե Իտալիայից եկած ինչ-որ մասնագետ է, ասում է, չէ, իմ հայը սա։ Ես կարելի ասել դրանով մեծ ոգևորություն ստացա ու փորձում է այնպես անել, որ արդարացնեի իմ աշխատանքով նրա հյուրընկալությունը։ Իրանք արտաքինից էին խապնվել իտալացի, իտալացու տեղ դրել քեզ, թե արտաքինից էին խապնվել, ասում են հեչ հայի նման չես։ Իրանք երևի չգիտեին, որ իսկական հայի արտաքին ունես, բաց աչքերով ընդհանրապես հայերը այսպեսին են եղել։ Ես ճիշտն ասած մինչև օրս էլ շատ դեպքեր են լինում, կարելի է ասել սպորի մեջ եմ մտնում շատ ռուսների հետ, որովհետև չգիտեմ, չլինի դա գովք իմ նկատմամբ, իրանք ասում են ինչի նման արտաքինով կամ կրթված հայելա լինում, ասում եմ ինչի մեր քաղաքի բնակիչները բոլորն են, ասում եմ կրթություն ունեն, ոնց որ ձեր քաղաքի բնակիչները, ասում եմ եթե այսօրվա դրությամբ մեր քաղաքից, հա, հայրենիքիցս գալիս են ձեզ մոտ աշխատելու, դա չի նշանակում, որ բոլորն էլ ասենք այնտեղ թե կրթություն չունեն, թե արտաքին տեսք չունեն։ Բոլորն էլ ասում եմ կրթված մարդիկ են, ոնց որ ձեր քաղաքի բնակիչները նենց էլ իմս, պարզապես էլի գալիս են տարածաշրջաններից, որոնք ասենք թե քիչ գիտելիք ունեն, այդ առումով թե գալիս են այստեղ գիտելիքը շարունակելու, թե իրենց աշխատանքային ոլորտը զարգացնելու։ Իմիջանոց դերասանական ունակություններ չունես, ցանկություն չունես ֆիլմ նկարվել։ Ես օրինակ երբ որ տեսա քո նկարներից մեկը այնտեղ, ես իսկույն պատկերացրեցի քեզ մի շատ հետաքրքիր դերում, Հիսուսի դերում։ Երբևից է մտկովդ չի անցել։ Շատ շնորհակալ եմ նման համեմատության համար։ Եղել են դեպքեր, որ առաջարկել են, ինչ որ ստացվել է աշխատանքի բերումով, չեմ հասցրել ժամանակի մեջ տեղավորվել, բայց երբ որ այստեղ ապրում էի եւ աշխատում էի, ես այդ ժամանակահատվածներում թե գովազներում, թե ինչ որ նկարահանումների մասնակցությունս ցուցաբերում էի, եւ չմոռանամ ասել նաեւ ժամանակին, երբ որ ես այստեղ Հայաստանում էի գտնվում, 3 տարի համագործակցել եմ հանրային երկրորդ տարիքի պերսոնա հաղորդում կար, իրանց էքսպերտ ստիլիստն էի հանդիսանում, շաբաթը 4 անգամ եթեր էի դուրս գալիս։ Եթե չեմ սխալվում, այդ հաղորդումը Դնոյան Կարինեն էր վարում, չէ՞, Ատեքսի։ Այո, այո, սկզնական շրջանում Դնոյան Կարինյանն էր վարում, որի ռեժիսորն էր Մամիկոնը Դանիլյան, հետո դրանից հետո փոխվեց մեզ մոտ ուրիշ հաղորդավարուի էր Աննա Խաչատրյանը, եւ դրանից հետո նորից տիկին Դնոյանը։ Հիշում եմ, լավ հիշում եմ այդ հաղորդումը, եւ մենք Ատեքսի հետ Իմիջայլոց շատ լավ հարաբերությունների մեջ էինք, եւ հենց 91 թվականից, երբ որ դեռ Անդրեյ Միլմանը ստեղծեց Ատեքսը նորաձևության կենտրոնը, առաջին օրվանից մենք համագործակցել ենք նրանց հետ, առաջին կոստյումները մենք ենք հագել մեր երրորդ ալիքի ժամանակ, երբ որ նկարահանվում էինք հաղորդումներում, այնպես որ լավ ծանոթ ենք բոլորի հետ։ Ես մոտիկ էի եւ շփվում էի նաեւ, ինչի՞ չէ, այսօր Կարինեի Դնոյանի հետ եւ Օլգա։ Օլգա Լավրինենկո։ Ահա, դե ես իրանց հետ, որ շփվել եմ Առորիայում ամեն օր աշխատանքի մեջ, միշտ անունով էի դիմում, այդ առումով չեմ հիշում ազգանունները։ Դե Ատեքսը առաջին նորաձևության կենտրոնն է անկախության տարիների։ Եվ կարելի ասել մեծ, մեծ առաջին նորաձևության կենտրոններից մեկը, եւ որը ժամանակահատվածում եւ ինչի՞ չէ, կարծում եմ նաեւ այսօր, որ ուներ բազմաթիվ քանակությամբ մոդելներ։ Ես այ իմ ծանոթների շրջապատում ընդհանրապես կան մարդիկ, ովքեր 90-ական թվականներին, նույնիսկ մտերիմների շրջապատում 90-ական թվականներին աշխատել են որպես ստիլիստ Մոսկվայում, եւ նրանք ասում էին, որ դեռ 90-ական թվականներին ստիլիստը Մոսկվայում ավելի արժեքավոր, ավելի թանկարժեք, ավելի հարգված եւ ավելի վճարվող անձնավորություն էր նույնիսկ, քան նախարարները։ Հիմա էլ է դա այդպես։ Նո, ես էսենց կարող եմ ասել, ես կարծում եմ, որ ամեն մասնագետ իր աշխատանքի մեջ ունի իր ձեռագիրը,
ցանկացած մասնագետ, եթե լավ է տիրապետում իր աշխատանքը, նաև կարողանում է իրեն լավ ներկայացնելով վարչատրվել։ Եթե դու կատարում ես քո աշխատանքը լավ, սիրում ես, սիրով ես մոտենում քո աշխատանքին, ցանկացած ոլորտում էլ կարծում եմ լավ վարչատրվում ես։ Եվ կարելի ասել, ես այսօրվա դրությամբ ես ինքս չեմ դժգոհում, բայց ասեմ ինչի՞ չէ, կան նաև իմ շրջապատից անձինք, որոնք որ զբաղվում են նույն մասնագիտությամբ, բայց չեն կարողանում վաստակեն այնքան, որով որ իրանց հերիքացնի եւ բավարարի, բայց կարելի ասել, ես բավարարված եմ համարում իմ ոլորտում, թե ճանաչման առումով, թե աշխատանքի բերումով, չեմ դժգոհում։ Ես ուրախ եմ պարկասով, որ կարողացել եմ վերցնել այդ ուղին, ծանոթացել եմ այն անձանց հետ եւ որ օգնել են ինձ ոտքի կանգնել, նաեւ բավականին մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Ալեքսանդր Վասիլևին, որն այսքան ժամանակ հնարավորություն է տվել թե առաջինը իր հետ համագործակցել, թե իր անունը ամենտեղ օգտագործել։ Իսկ առաջին ալիքից ոչ ոք էլ ճանաչված դեմքերից ցանկություն չի հայտնել համագործակցել քեզ հետ։ Ես ասեմ, շատ մարդկանց հետ եմ աշխատել, դեռ աշխատում եմ, ինչի է համարվում այսօրվա դրությամբ, ինչ են անվանում Ալեքսանդր Վասիլևի անձնական ստիլիստ, որովհետև իմ մեկնած օրվանից եւ սկսել եմ աշխատել իր հետ։ Եվ այդպես ոնց որ կարելի ասել անունս կնքվեց, եւ կարելի ասել նրա շնորհիվ իմ դիմաց բացվեցին մեծ ճանապարհներ, որ նրա շնորհիվ նաեւ ճանաչեցին ինձ շատ մարդիկ։ Եվ ասեմ, որ այսօրվա դրությամբ ես աշխատում եմ Կրասատա Սալոն Սեց, դա մեծ անուն ունեցող գեղեցկության սրահ է Ռուսաստանում, որտեղ որ սպասարկվում են կարելի ասել 70% ճանաչված մարդիկ, թե Ռուսաստանի տարածքում, թե Ռուսաստանի տարածքից դուրս։ Ես միջայլոց կայքը նայեցի Կրասատա Սալոնի և տեսա նույնիսկ Ստիվեն Սիգլն է ձեզ մոտ հաճախ։ Այո, նայել է մեզ մոտ հյուր եկել, որովհետև մեզ մոտ բավականին մեծ սալոն է։ Իսկ քեզ կարելի է համարել ռուսական բոմոնդի ներկայացուցիչ։ Գիտեք ոնց է, ես չեմ ուզում ասեմ կարելի է, չի կարելի, այսօրվա դրությամբ դա ոնց են, դրա նշանակությունը ոնց են հաշվում, որ շփվում ես բավականին մեծ քանակությամբ ճանաչված մարդկանց հետ։ Դե տուսովկաներին մասնակցում ես, այդտեղ հրավիրում են միշտ տուսովկաներին, շոու բիզնեսի ներկայացուցիչների շրջապատ, բոմոնդը այսօր դա է համարվում։ Դա է համարվում, ուրեմն ասեմ, եթե կատարվում է 100 տեսակի միջոցառում, կարելի ասել այդ 100-ից 80-ին ես իմ մասնակցությունը ցուցաբերում եմ։ Եթե կատարվում են մեծ միջոցառումներ, կարելի ասել առաջինը կանչում են այնպիսի դեմքերի, որոնք որ իրենց համար հանդիսանում են գովազդի աղբյուր, եւ այդ գովազդի աղբյուրներից մեկն էլ հանդիսանում եմ եւ ես, որովհետեւ այսօրվա դրությամբ, եթե նկատել եք image-ում կամ տեսել եք, blog magazine ժուրնալ կա, որը տարին մեկ անգամ կատարում է Ռուսաստանի top 100 100-ի մեջ մտնող անձանց միջոցառումները, ամենամոդայիկ անձանց։ Այո, ամենամոդայիկ անձանց, որից այդ 100-ի մեջ մտնում եմ եւ ես ինքս։ В этом году уже получили лазерная косметология года 2017-го. И еще получили награду Image Studio и косметология года 2017 года. Сразу одновременно две награды. На вас сегодня одежда российского дизайнера? Честно сказать, одежда, пиджак от Deutsche Gabbana, но вот остальное все моя ручная работа. Что сейчас модно, что сейчас в тренде на ваш вкус? Сейчас в моде сочные яркие цвета и аксессуары, банты или цепочки. Սիրեբրինը իլի զալացիստը։ Իմիջայլոց, այ ասպես որ մտնում ես ամենամոդայիկ անձանց 100 top 100-ի մեջ, դու մանկուց հետևել ես նորաձևությանը, սիրել ես մանկուց հետևել, ասենք, հագնվել, ինչ-որ հատուկ մոտեցում հագուստին։ Մանկուց սիրել եմ հագնվել, դա չեմ կարող թաքցնել, մանկուց սիրել եմ հագնվել, մանկուց սիրել եմ, որ
միշտ գունային համադրությունը տեղը տեղին լինի, միշտ հագուստս մաքուր լինի եւ ակուրատ լինի, նաեւ սանրվածքս։ Չնայած ժամանակի ընթացքում, երբ որ սկսեցի աշխատել նաեւ այդպիսի մեծ ճանաչում ունեցող անձանց հետ, սկզբնական շրջանում ես մտածում էի առօրյայում նաեւ շատ ավելի հասարակ են լինում, քան թե բեմային հագուստի մեջ, հետո հասկացա, որ այդ ամենը գալիս է նրանից, որ աշխատանքային ժամերը արդեն թույլ չի տալիս քեզ հետևողաբար լինես ամեն ժամի մեջ։ Դրանից հետո ամենօրյա հագուստը արդեն իմ մոտ էլ դարձավ ավելի շատ սպորտային, քան ավելի բեմական կամ ավելի, ոնց ասեմ, ոճային կամ պաշտոնական, բայց փորձում եմ աշխատանքի բերումով ամեն մի միջոցառմանը մասնակցեմ ճիշտ հագուկապով, եւ կարելի ասել, երբեք բրենդների հետևից չեմ վազել, ճիշտ է, 2000 տարիքում, երբ որ 20-19 տարեկանում էի կամ դրանից մի քիչ ավելի մեծ, այդ ժամանակ հետևում էի, որ պետք է բրենդային լինի, էմբլեման լինի, բայց հետո դրանից հետո հասկացա, որ բրենդայինի մեջ դա մենք գնում ենք միայն էտիկետ կամ, հա, անվանումը, բայց ոչ թե մենք համադրում ենք ճիշտ հագուկապը։ Երբ որ սկսեցի ավելի սուր եւ ավելի լայն ծավալումով ուսումնասիրել մասնագիտությունս, փորձեցի հասկանալ, որ ավելի ճիշտ է հագնվել նորաոճ, ավելի ճիշտ համադրությունով, քան թե հետևենք, ոնց ասեմ, բրենդին։ Իսկ դասական ոճին ո՞նց ես վերաբերվում։ Դասական ոճին էլ շատ լավ եմ վերաբերվում, դա կախված է, կարծում եմ, միջավայրից արդեն։ Ես թե իմ հաճախորդներին, ես ինքս նաև ոճաբան եմ, հագուկապն եմ թելադրում, աստղերին դիմավորում եմ դեպի կարմիր գորգ, եւ ամեն մեկին ճիշտ համադրությունն եմ ցուցաբերում, թե միջոցառմանը, թե կարմիր գորգի մասնակցությունը, թե ոչ միայն հագուկապը, այլ նաև սանրվածքն ու դիմահարդարումը։ Քեզ հաճախ հեսա հրավիրում են որպես ժյուրիի կազմում, որպեսի մասնակցես տարբեր մրցույթներում, գեղեցկության մրցույթներում։ Как вы будете оценивать наших юных топ-моделей? Ой, честно сказать, у нас девочки юные, все они очень шикарные, красивые. Я думаю, это сложно будет для нас выбирать. Ай, ո՞նց ես գնահատում այսօրվա երիտասարդության, չնայած դու ես երիտասարդ, այսօրվա քեզանից ավելի ցածր սերունդի նկատի ունեմ երիտասարդության, որոնք մասնակցում են այդ մրցույթներին, իրենց ճաշակը այսօրվա ընդհանրապես։ Ես մասնակցում եմ ռուսական բազմիցս մեծ միջոցառումների, Top Model Russia, Ruskaya Krasavitsa Russia, մի քանի այլ կարգերի, հա, մեծ միջոցառումների, որոնց թվում կարելի ասել միակ հայ ժյուրին եմ, որ մասնակցում եմ նման միջոցառումներին։ Ես ճիշտ ասած, այսօրվա դրությամբ նորաձևություն ասվածը դա շատ խառն է եւ ունի լայն մտածողություն։ Ես երբեք ոչ մեկի աշխատանքին եւ հակուկապին չեմ քննադատել, բայց փորձել եմ ճիշտ ուղություն տալ, որովհետեւ նորաձևությունը եւ մտածելակերպը նույն ուղության վրա է։ Ճիշտ նորաձևությունը, երբ որ դու սկսում ես շփվել կամ ուսումնասիրել ճիշտ ուղով, դու դիմում ես մասնագետին, երբ որ մասնագետը ճիշտ է տիրապետում իր աշխատանքին, նա սկզբնական շրջանում փորձում է հասկանալ մարդու բնավորությունը, խարակտերը, նոր ըստ բնավորության փորձում է համադասավորել հագուկապը։ Իսկ երիտասարդությունն այսօրվա դրությամբ ոչ թե փորձում է դիմել մասնագետի, այլ փորձում է նայել մեծ ծավալով սոցսեթեր, գունավոր տպագրության ժուրնալներ, որտեղ որքան համադրություններ, բայց այդ համադրությունները դրանք տված չեն երիտասարդությանը, թե այսինքն գործունյա անձանց, որ իրանք պետք է այդ համադրությունը տեսնեն, այդ ոճով փորձեն հագնվել։ Դա սխալ մտածելակերպ է, որովհետև երբ որ դու դիմում ես ճիշտ մասնագետի, դու ստանում ես ճիշտ մոտեցում քո հագուկապին, ժուրնալների, սոցսեթերի
համադրությունը, հակուկապը, դա ճիշտ չի, ճիշտ մոտեցում չի քո անձի նկատմամբ, որովհետև ամեն անձ նաև ունի իր կազմվածքը, պետք է դու ունենաս այդ հակուկապին, ճիշտ համադրությանը, թե կազմվածք, թե գունային համադրություն։ Համամիտ եմ քեզ հետ, ես ուզում եմ անդրադառնալ մի տեսա հոլովակի, որը ճիշտ ասած դեռ չեմ տեսել, միգուցե դու ունես տրամադրես, իսկ Լիլիթի տեսա հոլովակը, Լիլիթի մասին ես լսել եմ իմ վերջին հաղորդման հերոսից, Էդվարդից Խաչերյան, որը ոնց որ հասկացա, այո, շատ մոտ է Լիլիթի հետ, եւ նույնիսկ դուետներ են միմյանց հետ երգում, էջում կա դրած, ես այդտեղից ճանաչեցի Լիլիթին։ Կարող ես ներկայացնել Լիլիթին եւ այդ տեսահոլովակը, որ տեսահոլովակի մասին է խոսքը։ Լիլիթի հետ մենք շատ մոտիկ ընկերներ դարձանք, արդեն կարելի ասել 5 տարի է, ես ունեմ նաև այսօր ճանաչված դիզայներ Մոսկվայում, Առաքսիա Վիտա, որի լավ ընկերուհին է նաև Լիլիթը, ես էլ այդ ժամանակահատվածում, երբ որ գտնվում էի Մոսկվայում, նրա մասին լսեցի, նաև հետևեցի Մոսկվայի The Voice հաղորդումից, երկրորդ նախաշրջաններ հիշում եմ, պոլուֆինալ դուրս եկած անձանցից էր, որը տիրապետում է շատ գեղեցիկ ձայնի, ահա, ես ծանոթացա Առաքսիա Վիտայի միջոցով, դիզայների միջոցով, եւ այդ ժամանակ նա իր ցանկությունը հայտնեց ինձ հետ համագործակցելու, եւ իմ համագործակցությունը նրա հետ սկսեց առաջին եւ կլիպից, որը նկարահանում էին Brandon Stone-ի հետ, նայել այսօրվա դրությամբ վերջին, ինչքան հիշում եմ, The Voice-ի պոլուֆինալների մասնակիցներից է, Brandon Stone-ը, նրանց դուետը տեղի ունեցավ, որի գունային գաման հակուկապը ես եմ թելադրել, Ожидаешь ночи, чтобы было проще Макияж, красота, не бывает боли Позабыть проблемы, позабыть работу Просто дать улететь всем дневным заботам Слышу, ночь лазит по коже Дальше, проще, play Так красиво, о боже, это все наивно И как же можно быть счастливой, если не любить? А может просто будем танцевать так красиво? О боже, это все наивно. И как же можно быть счастливой, если не любить? А может просто будем танцевать? Дрянец это Артем Мер. Թե ընկերական, թե աշխատանքային ոլորտը սկսվեց շարունակվել, մենք մեկնեցինք արդեն
հրավեր ստացանք դեպի Սոչի։ Կլիպը «Սլետ զա ним», որը կոչվում է, Լիլիթը արդեն իր կլիպը նկարեց, որի նորից թե գունային գաման, թե սանրվածքները, թե հակուկապը նորից ձևավորել եմ ես և իմ մասնակցությունն եմ ցուցաբերել կլիպի գլխավոր հերոսի դերում։ Ահա, այդ ժամանակ արդեն մի այլ մեծ փոփոխության ենթարկեցի Լիլիթին, կարճ սանրվածքով արդեն։ За ним как на привязи, на невидимой нитке следом. Я прошу, увези меня, мне на этой войне не до победы. Постараюсь его забыть, это все, что сейчас мне надо. Обещай со мной вместе быть, я хочу тебя чувствовать рядом. Обними меня, у меня в груди маленькое сердце рвется вслед за ним. Прости меня, прости. Обними меня, у меня в груди маленькое сердце рвется вслед за ним. Крепче обними. Լիլիթն էլ այսօրվա դրությամբ ճանաչված և սիրված երգչուհիներից է Ռուսաստանի Դաշնությունում։ Ընդհանրապես այսօր Ռուսաստանի Դաշնությունում շատ-շատ կան երիտասարդ երգիչ երգչուհիներ, որոնք իրոք ճանաչում են ձեռք բերել այդտեղ, և շատ ուրախալի է մեր հայրենակիցներից։ Նրանցից ընդհանրապես քեզ մոտ հաճախորդներ շատ կան, շատ են հաճախում, ովքեր կան ընդհանրապես։ Մարգարիտա Պոզոյանը կարծեմ գալիս է։ Եթե կներեք, ոչ բոլորին հիշեմ, թող ինձ ներեն, աշխատում եմ Լիլիթի հետ, Էդվարդ Խաչարյանի հետ, Մարգարիտա Պոզոյան, ահա, աշխատում եմ Ալեքս Արտուրի հետ, Մայրիկ կլիպը, ինչքան հիշում եմ, նաև այստեղ էր նկարահանել, շատ գեղեցիկ տեսահոլովակ և երգի կատարում, և այդ ժամանակ հիշում եմ, նաև իր կլիպի մեջ նկարահանվել էր շատ գովազդ գնաց Նիկոլ Փաշինյանի տղան, կակրաս Աշոտը, Մայրիկ տեսահոլովակի մեջ։ Մեր Սոնան երգչուհին, որը և Ռուսաստանում մեջ ճանաչում ունի և այստեղ, մնացածը թողներ են։ Ես այի, դու խոհանոց սիրում ես ընդհանրապես, սիրում ես խոհանոցում ինչ-որ բաներ պատրաստել։ Ճիշտ ասած, փոքր ժամանակում այո, սեր ունեի, հետո աշխատանքի բերումով արդեն թողեցի այդ սերը ուղղության նկատմամբ։ Միջդուպրոչիմ ասեմ, որ մայրս մինչև այսօր աշխատում է շեֆ խոհարարը, և մանկուց ինձ համար հետաքրքիր էր դա էլ, բայց չշարունակեցի այդ ուղին։ Իմիջայլոց այնտեղ Ռուսաստանում ունեինք հաղորդում կար, որից երկրորդ է երրորդ հաղորդմանն եմ մասնակցել, Արմյանսկա կուխնյա վ Ռուսիայի։ Добрый вечер, друзья. Я Есаи Симикян. Сегодня в гостях армянская кухня в России. Будем готовить яғли. Այնտեղ նաև ես մասնակցել եմ Բարի Լույս հաղորդմանը 1-2 անգամ Մոսկվայում հայկական ալիք կար, որին տնորինում էր Համլետ Ղուշյանը։ Նաև իրանց հաղորդումներին եմ Բարի Լույսին 2 անգամ հյուր եղել։ Այդ իմ գնացած առաջի 1-2 տարիների ընթացքում էր, հետո հետագայում գիտեմ փակվեց հեռուստա ալիքը, բայց շատ շնորհակալ եմ, նա էլ ինձ շատ բարեհամբույր հյուրընկալեց իրենց հաղորդումներին, շփումը շատ հաճելի էր։
Ես կուզեմ խոսենք մի քիչ քո ընտանիքի մասին, կնոջդ մասին եւ այն երկու հրաշքների մասին, որոնց լուսանկարները ես տեսա, երկու հրեշտակներ։ Մի քիչ պատմիր ընտանիքիդ մասին։ Շատ շնորհակալ եմ, որ դրան անդրադարձաք նաեւ։ Ճիշտ ասած, ես շատ դեպքում իմ սոց էջերը ավելի մոտեցումս ցուցաբերում եմ աշխատանքային, նրանց շատ չեմ ներկայացնում իմ էջերում, բայց ասեմ, կինս դիմացնոտային խիրուրգ է, աշխատում է բժիշկ ատամնաբույժ եւ վիրահատություններ է անում։ Ես փորձում եմ չխառնվեմ իր գործերի մեջ, ոնց որ նա է ասում, որ ես քո գործերին որ չեմ խառնվում, որպեսզի խանդի տեսարաններ չլինեն, բոլոր գեղեցիկ սերի ներկայացուցիչներն են միշտ շրջապատում։ Իսկ դուստրերս մեծը սովորում է 4-րդ դասարան, փոխադրվեց, փոքրս փոխադրվեց 2-րդ դասարան, նրանք էլ սովորում են Յավրովի անվան դպրոցում, այստեղ Հայաստանում են բնակվում, ես ինքս եմ մայրիկիս հետ գտնվում Ռուսաստանի Դաշնությունում, Մոսկվայում, մեծը պարում է արդեն 2-րդ տարին է զբաղվում է սպորտային պարերով, որը արդեն եւ կարելի ասել 2 տարի է համարվում է իր տարիքայինների մեջ եւ Ռուսաստանի Դաշնությունում բաց առաջնություններին լավագույններից մեկը, չեմպիոն, առաջի կարգի զույգ, եւ փոքրես նոր է սկսել պարել 2-3 ամիս էր եւ այս կորոնավիրուսային միջամտումով թարգեցին, դեռ չեն զբաղվում, ահա որ տեսնենք, Աստված ոնց ասում է մեծը, շուտով կգանք նորից հին կյանքի, ոնց որ ասում են, ազատ ապրելակերպին, եւ կփորձեն նրան շարունակել իրենց պարուսումը։ Հաջողություն եմ մաղթում նրանց։ Շնորհակալ բոլորին հաջողություն։ Ես այժմ մենք ունենք ուրեմն Facebook-յան հարցեր, երկու հարց է ընդամենը, ժամանակը քիչ է երևի, դա է պատճառը։ Ուրեմն հետևյալն են հարցերը։ Առաջին հարցը Սուսաննա Միրզոյան, ինքը գրում է, որ դուք ծանոթ եք Պիտերից, է Սանկտ Պետերբուրգից, չնայած ինքը Երևանցի է։ Նու անձամբ ճանաչելով Եսային, նրա նուրբ հեղինակային ձեռագիրը կցանկանայի իմանալ, որքանով առաջընթաց են ապրում նրա նախագծերը կապված Հայաստանի եւ Ռուսաստանի մշակույթի հետ։ Ես ուրեմն նշեմ, Սուսաննան էլ շատ լավ մասնագետ է, տիրապետում է նաեւ Վարսահարդարմանը, ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունում, այլ ինչքան հիշում եմ, Եվրոպայինն էլ մասնակցած շատ լավ, հա, ոնց ասեմ, բավականին լավ տեղ զբաղեցրած մրցույթակիր մասնագետ է։ Ես իմ աշխատանքի ոլորտում բոլորի հետ շատ լավ եմ։ Հայաստանի հետ կապված ինչ-որ պլաններ ունես։ Ես երբեք չեմ թարգել կամ մտածել, թե աշխատելը հայրենիքիս հետ։ Պարզապես նենց է ստացվում, որ այսօրվա դրությամբ բնակվում եմ այնտեղ եւ աշխատանքիս բերումով ժամանակը ավելի շատ է ինձ խլում, այնտեղի գործունեությունս չեմ ստեղ, որովհետեւ այնտեղի աշխատանքը ավելի ծավալուն է։ Ես այնտեղ նաեւ ունեմ իմ բրենդային Մուրսկոյ կոսմետիկա։ Այո, yes. Շամպուններ, մարմնի խնամք, դեմքի խնամք, շրջագայությունները Ռուսաստանի մնացած քաղաքներում էլ հրավերքները, հա, ես շատ եմ մասնակցում նաև այդ նորաձևության պակազներին, հրավերքներ ստանում եմ, եւ իմ թրիչքները այս քաղաքից այն քաղաք, կարելի ասել, մի քիչ խոչընդոտում են, երկար ժամանակով գտնվում հայրենիքում, բայց չթաքցնեմ, ես ամեն ամիս գտնվում եմ այստեղ հայրենիքումս 3-ից 5 օրում, որովհետև իմ ընտանիքը այստեղ է բնակվում, ես շուշուտ եմ այստեղ գալիս, բայց աշխատանքի բերումով ասեմ, չեմ կարողանում այստեղ աշխատեմ, որովհետև այնտեղ ամեն օր եմ աշխատում, ստեղծագործական ամենօրյա աշխատանքը նաև
չեմ ուզում խառնեմ իմ ընտանեկան հանգստի հետ։ Երբ որ գալիս եմ այստեղ, ուզում եմ մի քիչ ընտանիքի հետ ժամանակ անցկացնել, ուղղակի ազատ շնչել ու քայլել, թե իմ շատ սիրելի մեր կենտրոնական փողոցներով, որովհետև դա նաև դա եմ կարոտում, եւ կարծում եմ շուտով միգուցե եւ այստեղ էլ ինչ որ մի գործունեություն ունենամ, բայց դեռ գործունեության բերումով չի ստացվել, միայն կարոտնա, որ շուշուտ բերում է այստեղ հայրենիք։ Դե գիտես ինչ, հիմա շատ շատերը, ովքեր գտնվում են Հայաստանից դուրս, վերադառնում են, մանավանդ այն մարդիկ, ովքեր ունեն շնորը, ովքերն են իրենց գործը, բերում են Հայաստան։ Օրինակ քո բրենդը դու կարող ես, կարծում եմ, բերել Հայաստան, նույն քո բրենդը։ Ճիշտն ասած, ես մտածում եմ, որ կարելի է բերել, բայց դրա հետ պետք է այստեղ ինչ-որ կամպանիաների հետ համագործակցություն, ես չեսնը դրանով չեմ զբաղվում, դրանով զբաղվում են իմ PR մենեջերը, որն այդ գործունեությունները կատարում է իմ փոխարեն, որովհետև իմ ծանրաբեռնվածությունը, թե հաճախ ես նենցա, որ աշխատում եմ սալոնում, եւ ես ամեն օր սպասարկում եմ հաճախորդներ, իսկ այնտեղ հաճախորդների սպասարկումը նենցա, որ հաճախորդը մտնում է սալոն, ես սկզբից մինչև վերջ իր հետ եմ լինում, իմ մոտ ոչ թե միայն սպասարկում են, ասեմ, շոու բիզնեսի անձինք, այլ նո գաղտնիկներ, որ դա գաղտնիկ չլինի, նաև այնտեղ բարձր պաշտոնյա անձինք, որոնց որ թե չեմ կարող հետաձգել իրենց սպասարկումը, թե ամեն մի ռոպեն, թե իրանց համար, թե ինձ համար մեծ նշանակություն ունի, որովհետև այնպիսի պաշտոնյա անձինք կան, որ ժամանակը խլել, կարծում եմ, դա սխալ կլինի իմ նկատմամբ։ Դու պաստորեն ասիր, որ Սուսանան Միրզոյան քո կոլեգան է, պարզվում է, որ քեզ կոլեգաներ են միայն հարց տալիս, այս անգամ եւս մի կոլեգա Անժելիկա Ուստյանը, որը այսօրերին բնակվում է Միացյալ Նահանգներում, բայց ինքը շատ ճանաչված ստիլիստ է, համաշխարհային մակարդակով ճանաչված ստիլիստ է, մասնակցել է առաջնությունների, օլիմպիական խաղերի չեմպիոն է այս բնագավառից աշխարհի, եւ ինքը Սոչիից է ծնունդով եւ ունեցել է այնտեղ իր սալոնը, այսօրերին բնակվում է Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում, այնտեղ է շարունակում իր գործունեությունը։ Այսպիսի հարց է տալիս քեզ Անժելիկան, հայտնի ոճաբաններից ում հետ եք համագործակցում ընդհանրապես, և մասնակցում եք արդյոք ոճաբանների առաջնություններին, մրցույթներին։ Ես ասեմ, հենց առաջորդվանից էլ, երբ որ սկսել եմ աշխատել Դալորես Կանդրաշովայի, Դալորես անվանումով գեղեցկության սրահում, այնտեղ սկզբնական մտքերս այնպիսին էին, որ ես էլ էի ուզում իմ մասնակցությունը ցուցաբերել վարսահարդարների մրցումներին, բայց հետագայում չգիտեմ ինչի գտավ, որ սխալ է իմ կարծիքով իմ մասնակցությունը ցուցաբերել, որովհետև եթե մեղքս չթարցնեմ, այնտեղ շատ ճանաչված նաև մասնագետներ, որոնք որ շատ կարճ ժամանակահատվածում ինձ ճանաչեցին, և ես ընդգրկվեցի մեծ շրջապատի մեջ, սկսեցին արտահայտվել իմ նկատմամբ, իսկ ինչի հենց դու փորձ քո նկատմամբ եղավ այդ ուշադրությունը, և ոչ թե մեր նկատմամբ, նու սենց մի արտահայտություն արեն, այդ պչիմու մի ձեզից 15 լետ պախայեմ, нас никто не знает так. А իսկ դու եկար ու միանգամից քո ճանաչումը ու քո մասին խոսակցությունները ավելի մեծ արձագանք ստացան, եւ դրանից հետո ես սկսեցի հետ վարժվել այդ ամեն ինչին, մասնակցությունս ցուցաբերել նման միջոցառումներին վարսահարդարական, բայց միշտ ոգևորված եմ եղել նաեւ ինչու՞ չէ այն առումով, որ մեր վարսահարդարների այդ միությունում կան նաև շատ ճանաչված հայեր, եւ մի անգամ այսպիսի լավ արտահայտություն լսեցի հենց Վասիլևից, որ ասեց, ասում է, ես որտեղ, ասում է, որ լինում եմ մանր աշխատանք կատարողների մեջ, ասում է, առաջի գովքը լսում եմ, որ դա հայեր են, եւ տեսնում եմ, ասում է, որ նաև վարսահարդարների մեջ մեծամասնությունը դրանք հայեր են,
ասում է, իրանք սիրում են քրտնաջան աշխատել մի մասնիկի վրա մի քանի անգամ, ասում է, բայց ասում է, մեր ազգության մեջ, ռուսների մեջ, կներեք արտահայտությանս համար, ասում է, եսլի ունիխ ничего не получается, они говорят, ну пофиг, и прошли вперед. Ահա, ասում է, ձերոք սիրում են մանրակրկիտ աշխատել, ստեղծագործել, իսկ ռուսները ասեն, այս պահին չի ստացվում, լավ անցնենք մյուս գործողությունը կատարենք։ Ու ինձ համար դա մեծ բավականություն էր նաև, որ նման անձնավորությունը նման ձևա արտահայտվում իմ հայրենակիցների նկատմամբ։ Ես ասեմ, այսօրվա դրությամբ նաև ինձ շատ լավ եմ զգում նաև իմ շրջապատում, որովհետև երբ որ ես մասնակցում եմ ռուսական միջոցառումներին, որտեղ ինձ շրջապատում են մեծ քանակությամբ ռուսներ, իմ համար շատ հաճելի է, երբ որ նրանք սկսում են նաև 1-2 բառով ինձ հետ հայերեն ոնց ասեմ, զրուցել։ Նաև ինչու՞ չէ, կարող եմ նշել, երբ որ ես գնում եմ Ալեքսանդր Վասիլևի կազմակերպված միջոցառումներին, նա կարող է հեռվից հեռու, հա, իմ շոգը տեսնելով, այսպես ասի, բարև ձեզ, հա, ու բոլոր անձիկ շրջվում են իմ կողմը, հա, դա մեծ բավականություն է բերում իմ համար, որ նման մեծ ճանաչում ունեցող մարդիկ խոսում են իմ լեզվով, հայերեն լեզվով, դա ինձ համար շատ մեծ գովելի փաստ է, նաև մեր Նադեժդա Գյորգիևնան, ասեմ ձեզին նաև, որ նաև 1-2 բարի հայերեն տիրապետում է, նաև նրա հետ զրուցելից բավականին մեծ հաճույք ստացա մի անգամ, երբ որ նա արտահայտվեց, որ նրա եղբայրն էլ է ծառայել մեր մոտ Հայաստանում, եւ ասում է, իմ եղբայրս ծառայության ժամանակ պատմում էր, թե ինչ մեծ բավականություն է ստանում նաև հայերի հյուրընկալությունից, ասում է, ես այնտեղ ասում է, ինձ օտար չեմ զգում, ասում է, ես այնտեղ ծառայության մեջ եմ Հայաստանում, բայց իրանք ինձ ընդունում են, հյուրասիրում են նենց, ոնց որ իրանց հարազատի նման։ Ես այ մեր զրույցը մոտենում է ավարտին, ես պետք է ասեմ, որ պաստորեն մեր այս հաղորդումը եթերում է հուլիսի 16-ին, այսօր հուլիսի 16-ն է, և ուզում եմ ասել, որ 3 հուլիսի 15-ին քո ծննդյան օրներ, ես ուզում եմ շնորհավորել քեզ մեր բոլորի կողմից, մեր այս ժողովրդի կողմից նույնպես շնորհավորել քեզ և ցանկանալ ստեղծագործական երկարակեցությունն ամենակարևորը, և մի բան էլ ցանկանալ, որ գա այն օրը, երբ որ այստեղ, ինչու այստեղ կլիներ, ասենք, Զվերևի սալոն կունենանք, իսկ չենք ունենա սալոն, որտեղ գրված լինի ես, այսինքն քո սալոնը, ես համոզված եմ, որ կգա այդ օրը անպայման, և այստեղ կլինի անպայման քո անձնական բրենդը կրող սալոնը, անունը կրող սալոնը։ Շատ, շատ շնորհակալ եմ շնորհավորանքի համար, ճիշտ եք նկատել, այո, հուլիսի 15-ին իմ ծննդյան օրն է, և ասեմ, միշտ նաև այսօրվա դրությամբ էլ ինձ առաջարկել շատ լինում են անվանվանս հետ կապված, ինչի դե բրենդավորված է արդեն անունս, որ ունենք այդպեսի մազերի խնամք և այլ միջոցներ, որ ասենք այնտեղ ճանաչում կա, ասում են, ինչի չես ուզում քո անունով սալոնը բացել, բայց ես սենց ասեմ, միշտ իմ մոտ այնպիսի մտածելակերպ է եղել, անունը չի, որ պետքա պատին գրված լինի որպես բրենդ, որ հաճախորդների այցելությունն այդտեղ գովելի լինի։ Ես կարծում եմ, ցանկացած հաճախորդ իր ցանկությունն է հայտնում հենց ինձ մոտ սպասարկելու, ոչ թե պատին գրված անունի համար։ Դե մեկը մյուս ինչի խանգարի ինձ թվում է։ Կարծում եմ չի խանգարի, բայց ես աշխատում եմ այդ ոլորտով, որ իմ անունս ավելի մեծ ճանաչում ձեռք բերի, դառնա բրենդ, և ես էլ հպարտանամ նրանով, որ հայ լինելով ես կարողացել եմ օտարության մեջ ստեղծել իմս։ Դե ինչ, շնորհակալ եմ այս զրույցի համար, կարծում եմ այստեղ Հայաստանում քեզ ավելի լավ ճանաչեցին այս զրույցից հետո, և գալով Մոսկվա կփնտրեն, թե որտեղ է եսային, որպեսզի գան նախ ծանոթանան քեզ հետ, երկրորդը ինչու՞ չէ դառնան քո հաճախորդը։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ ձեզ հաղորդմանը հյուրընկալելու համար ինձ, ես միշտ սիրով սպասում եմ բոլորին, նաև իմ հայրենակիցներին, թե խորհուրդների կարգով աջակցությունս ցուցաբերել,
թե աշխատանքի հետ համագործակցության եղել են շատ դեպքեր, որ ինչու չէ, մեր Հայաստանի ճանաչված երգիչ երգչուհիներից եկել են Մոսկվա համերգների եւ այդ համերգներին պատրաստվելու համար դիմել են ինձ, որպիսի իրենց ցանկությունն են արտահայտել, ինձ մոտ գտնվել եւ սպասարկել։ Ես մեծ սիրով փորձել եմ գտնել դայվ այն ժամանակահատվածը, որպիսի կարողանամ տրամադրել իրենց եւ կարողանամ ապահովել իրենց արտաքին թե սանրվածքը, թե հակուկապը։ Շնորհակալություն։ Եվ վերջում, ինչ երաժշտություն ես սիրում։ Օ, ինչ երաժշտություն եմ սիրում։ Ինչ կուզես այս պահին, ինչ կուզենաս լսել։ Այս պահին ինչ կուզենայի լսեի։ Օ, ինքան այդ մեկը շատ դժվար հարց էր այս պահին միանգամից, բայց այս պահին հետաքրքիր էր, ինչ կուզենայի լսել։ Ես սիրել եմ, նաև շատ եմ սիրել մեր ժողովրդական կատարումները, նաև այ ինչու՞ չէ, այսօր սիրում եմ։ Մի ժամանակահատված ես ինքս էլ փորձում եմ մեր ժողովրդական երգերից երգել։ Այ չմոռանամ ասել, նաև Սևակի շատ եմ սիրում, նաև Սևակի կատարումները։ Ամրոյան, Սևակ Ամրոյանը։ Այո, այո, ահա։ Դե ինչ, ուրեմն քեզ քո ծննդյանօրվա կապակցությամբ վերջում կհնչի Սևակ Ամրոյանի կատարմամբ որևէ մի երգ։ Շատ շնորհակալ եմ։ Tirk